Qatlamın təşkil məqnişman bahançlərə nəhv yara cərtəçılvaz ən sındamı təşkil məqnişman bahançlərə sahmanov qarqavurumlərum Marsnavarapəs sındamı təşkil məqnişman masin yəatımı texnikakan qanunakarkum yev sındamı təşkil amadanqutyan masin Hayastanı Hanrapetutyan orenkum Sakayn ayd bahançlərə aravel konkretatsvaz ən Yevrasiyakan tntesakan haznajoghovi 2013 tvakani hoktemberi 9-in hastatvaz qati yev qatlamı təşkil amadanqutyan masin maksayn miutyan texnikakan qanunakarkov inchpes nayev Hayastanı Հայաբերության կառավարության 2006 թվականի դեկտեմբերի 21-ի որոշմամբ հաստատված ԿԱԹ-ին կատնամի թերքին եւ դրանց արտադրությանը ներկայացող պահանջների տեխնիկական կանոնակարգով։ Քննարկենք Եվրասիական տնտեսական հանձնաժողովի համապատասխան տեխնիկական կանոնակարգի հիմնական դրույթները։ Այսպես, նշված կանոնակարգը տարածվում է ԿԱԹ-ի եւ կատնամի թերքի վրա, մասնավորապես կատնային մթերքների, կատնային բաղադրյալ մթերքների, կատ պարունակող մթերքների, կատնային ճարպի փոխարինչով կատ պարունակող մթերքների, ինչպես նաև այլ կատնամթերքի վրա։ Ներկայացնենք նշված հասկացություններից մի քանիսի հիմնական բնութագրերը և դրանց տարբերությունները։ Առաջինը ուշադրությունը ցանկանում եմ հրավիրել կատնային մթերք հասկացության վրա, որը սննդամթերք է, արտադրված կաթից և կամ դրա բաղկացուցիչ մասերից, բաղադրության մեջ կարող են առկա լինել կաթի վերամշակման համար ֆունկցիոնալ առումով անհրաժեշտ բաղադրիչներ, և ամենակարևոր հանգամանքը, որի վրա ցանկանում եմ ուշադրությունը հրավիրել, կաթնային մթերքի արտադրության գործընթացում չի թույլատրվում օգտագործել ոչ կաթնային ճարպեր և ոչ կաթնային սպիտակուցներ։ Հաջորդ սլայդով ներկայացնենք կաթնային բաղադրյալ մթերք հասկացությունը, որը կրկին կաթից և կամ դրա բաղկացուցիչ մասերից կամ կաթնային մթերքներից և ոչ կաթնային բաղադրիչներից բացառությամբ ոչ կաթնային ծագման ճարպերի արտադրված սննդամթերք է, և պատրաստի մթերքում կաթի բաղկացուցիչ մասերը պետք է լինեն 50%-ից ավելի։ Հաջորդը նշեմ թվակատնային մթերքի մասին։ Կատնային մթերքը կամ կատնային բաղադրյալ մթերքը կանոնակարգով սահմանված եղանակով թթվեսման արդյունքում կարող են վերափոխվել թվակատնային մթերքի։ Ինչպես փաստորեն հասկացանք նշված հասկացությունների սահմանումներից, թե կաթնային մթերքում, թե կաթնային բաղադրյալ մթերքում եւ թե թթվակաթնային մթերքում արգելվում են օգտագործել ոչ կաթնային ծագման ճարպեր։ Բերենք օրինակներ։ Պանիրը եւ կարակը կաթնային մթերքներ կամ կաթնային բաղադրյալ մթերքներ են, որոնց բաղադրության մեջ փաստորեն արգելվում է օգտագործել կաթնային ճարպի փոխարինիչներ։ Հաջորդ սլայդով նշենք, որ մածունը, կաթնաշորը եւ թթվասերը թթվակաթնային մթերքներ են, որոնց բաղադրության մեջ եւս արգելվում է օգտագործել կաթնային ճարպի փոխարինիչներ։ Այս դեպքում հարց է առաջանում, թե որն է կանոնակարգով սահմանված այն հասկացությունը, որի մեջ իհարկե որոշակի սահմանափակությամբ հնարավորություն է տրվում օգտագործել կաթնային ճարպի փոխարինիչ։ Խոսքը կանոնակարգով սահմանված կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերքի մասին է, որը կաթի վերամշակումից ստացված մթերք է, և տվյալ մթերքում նախատեսվում է կաթնային ճարպը, բացառապես կաթնային ճարպի փոխարինիչով փոխարինելու հնարավորություն կաթնային ճարպի 50%-ից ոչ ավելի քանակությամբ։ Նշեմ, որ կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերքը կաթնային մթերքներից տարբերակելու համար և սպառողների հնարավոր մոլորությունը կանխելու նպատակով կանոնակարգով սահմանված են կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերքի մակնշման որոշակի պահանջներ։ Այսպես, առաջինը պետք է խոսեմ տվյալ մթերքի անվանման մակնշման մասին։ Կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերքի անվանումը պետք է սկսվի կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերք բարերով, իսկ տվյալ մթերքի արտադրության տեխնոլոգիայի մասին տեղեկատվությունը նշվում է արտադրված է կամ պատրաստված է տեխնոլոգիայի բարերի ձևով, նշելով համապատասխան կաթնային մթերքի կանոնակարգով սահմանված հասկացությունը։ Օրինակ, կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերք արտադրված թթվասերի տեխնոլոգիայով կամ կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերք արտադրված պանրի տեխնոլոգիայով եւ այլն։ Հաջորդ սլայդով շարունակենք ներկայացնել տվյալ մթերքի մակնշման կանոնակարգով սահմանված որոշակի պահանջներ։ Նշենք, որ կաթնային ճարպի փոխարինիչով կաթ պարունակող մթերք բարերի տարաչափը պետք է կազմի առնվազն 2.5 մմ։ Հաջորդ պահանջը այն է, որ տվյալ մթերքի սպառողական փաթեթվածքի վրա նշվում է կաթնային ճարպի փոխարինչով կաթ պարունակող մթերքում բուսական յուղերի առկայության մասին տեղեկատվությունը։
Մասնավորապես տեղեկատվական դաշտի վրա նշվում է, պարունակում է բուսական յուղեր արտահայտությունը, ընդ որում տեղեկատվական դաշտը պետք է ունենա պիտակի կամ փաթեթվածքի գույնին հակատիր գույն, որտեղ զետեղվում է մթերքի մակնշվածքը, այդ թվում դրա անվանումը։ Նշեմ, որ նշված տեղեկատվական դաշտի տառատեսակի չափը պետք է լինի, նախորդ սլայդի միտքը շարունակենք, առնվազն 3 մմ այն դեպքում, երբ փաթեթվածքի չափը թույլ է տալիս վերացնել տեղեկատվական դաշտը նշված չափերի տառատեսակով տեղեկատվության։ Այն դեպքում, երբ նման հնարավորություն առկա չէ, ապա այդ տեղեկատվությունը զետեղվում է առավելագույնս խոշոր չափի տառատեսակով։ Հաջորդ սլայդով եւս շարունակենք ներկայացնել որոշակի դրույթները։ Մասնավորապես նշեմ, որ կատնային ճարպի փոխարինիչով կատ պարունակող մթերքի անվանումը եւ տեղեկատվական դաշտը զետեղվում է սպառողական փաթեթվածքի վրա այն մասում, որը ուղված է դեպի սպառողը, սպառողական դարակի վրա կամ փաթեթվածքի մակերևույթի այն մասում, որը հեշտ հասանելի է սպառողի համար ձեռք բերվող մթերքի վերաբերյալ տեղեկատվություն ստանալու նպատակով։ Հաջորդ կարգավորումը շարունակեմ ներկայացնել՝ կատնային ճարպի փոխարինիչով կատ պարունակող մթերքների անվանումներում արտադրողի հայեցողությամբ կարող են օգտագործվել մթերքի հումքային բաղադրության առանձնահատկությունները, ջերմամշակման և հատուկ մշակման եղանակը բնութագրող հասկացություններ, եթե իհարկե նման մշակում իրականացվել է։ Շարունակենք ներկայացնել կանոնակարգի հիմնական դրույթները մակնշման պահանջների մասով, մասնավորապես անցում կատարենք դեպի արգելող դրույթներ, այսինքն նախ նշեցինք, թե ինչ պետք է մակնշվի, և շարունակենք նշել, թե ինչ չի թույլատրում պարունակարգը մակնշել։ Մասնավորապես կատ պարունակող մթերքների և կատնային ճարպի փոխարինիչով կատ պարունակող մթերքների համար չի թույլատրվում դրանց անվանումներում, ապրանքային նշաններում, պիտակների վրա ցանկացած նպատակներով օգտագործել կատնային մթերքների կանոնակարգով սահմանված հասկացությունները, սա մեկ, և երկրորդը այնպիսի բառերի օգտագործումը, որոնք ձևավորվել են կատնային մթերքների հասկացություններից, օրինակ՝ մանրանման, պանրային, պանրագործական, թթվասերիկ, մազունիկ, կատնաշորիկ, սերուցքիկ, կարաքիկ և այլն։ Չի թույլատրվում, հաջորդ սլայդով ներկայացնենք, կարակ հասկացության օգտագործումը, այդ թվում անվանումներում, ստեղծված անուններում և ապրանքային նշաններում, յուղային մածուկի, սերուցքաբուսական սփրեդի պիտակի վրա մակնշված զետեղելիս։ Չի թույլատրվում նաև օգտագործել սերուցքային կարակ, սերուցքաբուսական կարակ և բուսասերուցքային կարակ հասկացությունները սննդային մթերքների համար, այդ թվում դիետիկ և բուժիչ նշանակության ցանկացած այն նպատակներով, որոնք կարող են սպառողներին գցել շփոթության մեջ։ Բացի դրանից նշեմ, որ կատ պարունակող մթերքների և կատնային ճարպի փոխարինչով կատ պարունակող մթերքների սպառողական փաթեթվածքի վրա մակնշված զետեղելիս, կատ պարունակող մթերքի և կատնային ճարպի փոխարինչով կատ պարունակող մթերքի անվանումները չի թույլատրվում դրոշմել մասամբ սպառողին մոլորության մեջ գցելուց խուսափելու համար, օրինակ՝ արտադրված է թթվասերի տեխնոլոգիա, այսինքն ամբողջական անվանումը մասամբ է տվյալ դեպքում մակնշված, կամ արտադրված է պանրի տեխնոլոգիա, այսինքն նման մակնշումներ կանոնակարգը արգելում է իրականացնել։ Ընդհանուր առմամբ այսքանը ներկայացրեցին կանոնակարգի մակնշման հիմնական դրույթները, շնորհակալություն ուշադրության համար։